Լինում է, որ մարդիկ ունեն շրջապատ, գալիս է ժամանակ, որ դուք կասկածներ եք ունենում, ուզում եք զտել, հա, ձեր շրջապատում։ Ովքեր են ձեր հարցը այսպեսին է լինելու, ովքեր են ձեր շրջապատում մարդիկ ընկերներ, ձեզ թե թշնամիներ։ Առաջի երկու քարտերը, որ տեսնում եք էկրանների շուրջ, դա դուրակ հիմարի քարտն է եւ հանգստության քարտը։ Այսինքն դες բնութագրում է բավականին անկանխատեսելի անձնավորություն եւ ինչ որտեղ էլ կարողանում եք շատ շուտ բալանսավորեք ձեր էներգիաները, հա, բայց մեկ-մեկ կարող եք ձեզ պահել հիմարի պես։ Հաջորդ պոզիցիան էկրաններին, որը որ դուք տեսնում եք, արդյոք ձեր շրջապատում կան թշնամիներ են թե ընկերներ, մոգն է եւ ուր են դուրս է եկել Պաշ Պենտակլիումը, որը խոսում է, որ ոչ, ես չեմ տեսնում, կան լավ մարդիկ, պրոֆեսիոնալներ եւ այլն, որոնք մաքուր են տրամադրված ձեր հանդեպ։ Եվ երրորդ պոզիցիան այստեղ խոսում է այն մասին, որ արդյոք միգուցե դուք գնահատել եք, թերագնահատել եք որոշ մարդկանց, թե ոչ ինչի հետ դա կապ ունի ձեր շրջապատում, արդյոք նրանք կարող են լինել ձեզ թշնամի, ինչու եք դուք այդպես մտածում, այստեղ 5 ժեզլովն է, 13-ը դա կարալիվա ժեզլովը եւ տեսնում եք էկրաններին կալեսնիցան, որը խոսում է, որ ոչ, այդ դուք եք ձեր թշնամին եւ փորձում եք պրովոկացիաներ անեք կարալիվա ժեզլովին, հա, ով տեսնում է սամոգության հետ կապ ունի, ով առաջ է գնում, որին տանում են վերին ուժերը, ինչը ձեզ դուր չի գալիս։ Հաջորդը, արդյոք դուք գնահատում եք անձին երբևիցե երախտագետ եք եղել, այստեղ կարոլ ժեզլովն է դուրս եկել 14-ը, այստեղ զոհի քարտն է ժերտվայի եւ ինչն է հետաքրքիր այստեղ Ստրաշնի սուտ դատաստանը եւ ու կուպկովը։ Տեսնում եք էկրաններին, սա խոսում է այն մասին, որ ոչ դուք չեք գնահատել անձին եւ նրան թշնամի եք տեսել եւ գալիս է մի պահ, միգուցե արդեն եկել է ձեր կյանքում մի պահ, որտեղ